Երևանում հյուսիս հարավ-մայրուղու հարևանությամբ շուրջ 140 հեկտար հողատարածքի վրա մեկնարկել է ամենախոշոր թաղամասի կառուցման աշխատանքները։ Թաղամասն իր մեջ ներառում է բնակելի և հասարակական նշանակության շենքեր, ինչպես նաև հիմնվելու է կենսական նշանակության անտառ պուրակ։ Թաղամասում կառուցվելու են տարածաշրջանային նշանակության բիզնես կենտրոններ, հյուրանոցներ, մարզառողջարանային, սպորտային համալիրներ, առևտրի և ժամանցի կենտրոններ, գերժամանակակից բազմապրոֆիլ դիագնոստիկ կենտրոն և ուռուցքաբանական հիվանդանոց։ Բնակիչների քաղաքակիրթ և հարմարավետ կենսակերպի կազմակերպման նկատառումներով շենքերի առաջին հարկերը նախատեսված են ծառայելու որպես սրճարաններ, ռեստորաններ, մանկական ժամանցավայրեր, կենցաղ սպասարկման տարաբնույթ օբյեկտներ։ Բնակելի միկրոշրջանն ապահովված է լինելու ուսումնակրթական և մշակութային առաջին անհրաժեշտության սպասարկման հաստատություններով։ Մանկապարտեզներ, դպրոցներ, պոլիկլինիկա, դեղատներ, կապի բաժանմունքներ և բանկերի մասնաճյուղեր։ Թաղամասի սահմաններում հիմնվող շուրջ 20 հեկտար մակերեսով անտառ պուրակը, ջրային ավազանները, բակային տարածքների կանաչապատ տարածքները թաղամասին ապահովելու են էկոլոգիական բարձր ցուցանիշներ։ Defanse Housing. Այստեղ դու տանն ես։